Այսօր, երբ աշխարհը նշում է քաղաքացիական հասարակության օրը, Հայաստանում դեռ մտածում են հայեցակարգի մշակման, հետագայում նաև մայր օրենքի ընդունման մասին։ Այսօր լրագրողների հետ հանդիպմանը Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր Էլինար Վարդանյանը վստահեցրեց. Այս դեպքում կկայանան ոչ միայն քաղաքացիական ինստիտուտները, այլև դա բարերար ազդեցություն կունենա նաև հասարակական կազմակերպությունների վրա։ Միաժամանակ իր խոսքերով նա երբեմն սարսափում է, երբ որևէ խնդիր լուծելու համար առաջարկում են ստեղծել հանձնաժողովներ։ Առանձին դեպքերում այդ հանձնաժողով կամ այդ կոլեգիաները իմիտացիայի բնույթ ունեն։ Երբ ստեղծվում է հանձնաժողով, հասկանում ես, որ նպատակ ունի պարզապես թաղելու այդ խնդիրը։